Կարճաժամկետ երամսյա զբաղվածության ծրագրեր կառավարությունից Արցախի վերահսկողությունից դուրս մնացած տարածքների բնակիչների, նաև Արցախի այն քաղաքացիների համար, որոնք կորցրել են իրենց գույքը պատերազմի ընթացքում ու հիմա Հայաստանում են։ Ծրագրի մասին իմացել եմ, շատ եմ ուրախացել, անկեղծ ասած, ընկերուհի ուղարկել, լրացրեցի ու հուսով սպասում եմ։ Արմինեն Հադրութի Թաղասեր գյուղից է, հոկտեմբերից ընտանիքով Երևանում են, ապրում են ժամանակավոր կացարանում, տանը վիրավորներ ունեն, տղաները բուժվեն, միակամ որոշել են, գնում են հետ Արցախ, իսկ մինչ այդ անգործ նստել չի ուզում։ Դժվար աշխատող մարդու համար տանը անգործ նստելը, չեմ հարմարվում այս գրաֆիկի, իրավիճակի, շատ դժվար է ամեն ինչ հետ հարմարվելը, գոնե ինչ-որ աշխատանք լինի ծրվելու համար, թեկուս և մեր կարիքները ինչու չէ ապահովելու համար։ Մանկավարժական կրթություն ունի, Հադրութում աշխատում էր, նաև Ֆուրշետի դասընթացների էր մասնակցել, նոր շնոր ձեռք բերել, կողքից նոր գործ։ 2 տարի մենակ վարկ եմ փակել, մինչև իմ ուզած այդ սպասքը ունենամ, այդ սաղ մեխիոր, բոհեմ, ամենալավ ամեն ինչ առել էի։ Հիմա բարդ է, շատ շատ բան է փոխվել, ամփոփող է, սակայն նոր բան սովորելու, սեփական ուժերով եկամուտ ստեղծելու նրա մղումը, ակնկալում է դառնալ վարձատրվող պրակտիկա ծրագրի շահառու, որի մասնակիցները հնարավորություն կունենան վաստագիտական նոր փորձ ձեռք բերել, միաժամանակ վարձատրվել։ Ստանում աշխատավարձ 100,000 դրամի չափով, մաքուր գործատուն ստանում է հարկերի փոխհատուցման չափով, որ 100,000 կանավճարի, և նաև 34,000 դրամ այն աշխատակցի համար, որը պրակտիկան վարելու է։ Ոլորտային սահմանափակումներ չկան, կարևորն այստեղ գործատուի ցանկությունն է, նոր աշխատակից վերցնելու և Արցախցի մեր հայրենակիցների որոշումը Հայաստանում գտնվելու այս ընթացքում նոր հմտություններ ձեռք բերելու, աշխատելու։ Դիմումներն ընդունվում են և Արցախ employment.am կայքով, infoshnik.mls-ի էլեկտրոնային հասցեով, նաև Արձառն զբաղվածության պետական գործակալության տարածքային կենտրոններում։ Այստեղ կարևոր է, որ Արցախցի չաշխատի կամ ուսանող չլինի, այդ պարագայում ինքը ավտոմատ կարող է դառնալ արդեն գործազուրկ, որից հետո ներգրավվում։ Դիմումները դեռ ընդունվում են, աշխատանքի առաջարկներն արդեն 1 շաբաթից։ Զուգահեռ տարեսկզբից արցախցիներից դիմումներ են ընդունվում նաև զբաղվածության 1 այլ ծրագրով, վարձատրվող հասարակական աշխատանքներ, կլինի համայնքային ձնամաքրման, վերանորոգման, բարեկարգման։ Այս ծրագրով առաջարկվում է, կարելի ասել, օրավարձով աշխատանք, վարձատրությունը 8,000 դրամ, հարկերը ներառյալ։ Այս բայդրությամբ մենք բոլոր մարզերից և Երևան քաղաքից ստացել ենք արդեն առաջարկները, թե ինչպիսի աշխատանքներ են անհրաժեշտ իրականացնում իրենց համայնքում։ Ըստ այդ մենք փորձում ենք հասկանալ դիմորդների բնակության վայրը, որտեղ են գտնում տարածքը, որ տրանսպորտային ծախսեր բնականա չլինի, և բնականա ցանկությունը նման աշխատանքներ ներգրավելու։ Կառավարությունը ժամանակավոր զբաղվածության այս 2 ծրագրով նախատեսում է աշխատանքի հնարավորություն տալ մոտ 2,000 արցախցու։